Ողջույն բարեկամներ, դուք գիտեք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիրը արդեն իսկ հրապարակվել է եւ մենք ունենք թե ներածական մաս եւ թե 100 կոնկրետ նախաձեռնություն ոլորտ առ ոլորտ եւ ես այսուհետ խոսելու եմ մեր ոլորտի նախաձեռնությունների մասին, որոնք որ շատ կոնկրետ են եւ դրանցից մեկը բազմազավակ ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրն է։ Եվ ինչու եմ սկսում սրանից, քանի որ մենք արդեն ունենք նախագիծ այդ ծրագրի, որը տեղադրված է e-draft հարթակ ձեր մեկնաբանությունների համար, ես հղումը կտեղադրեմ այս տեսանյութի մեկնաբանություններում։ Եվ նախագծի իմաստը 6 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքներին բնակարանային աջակցության մասին է։ Իհարկե կան նաև շատ նախապայմաններ, ոչ բոլորին սա հասանելի կլինի, մենք կապելու ենք այս համակարգը ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման հետ, որպեսզի օգտվեն միայն իրոք կարիք ունեցող ընտանիքները եւ անելու ենք այս ծրագիրը հավաստագրերի միջոցով, ինչպես օրինակ Ղարաբաղից տեղանված մեր հայրենակիցների ծրագիրը, մեկ երեխայի հաշվարկով պլանավորում ենք տալ 4 միլիոն դրամ տուն գնելու կամ կառուցելու Երևանից դուրս մարզային բնակավայրերում, իհարկե էլի որոշակի պայմաններով, այնտեղ կախված ընտանիքը որտեղ է ապրում, նաև նախապայմաններ են գործելու, տունը կառուցելուց հետո այդտեղ ապրելու եւ այդ ամեն ինչը հենց e-draft-ում կա եւ ես խնդրում եմ ձեզ մանրամասն ուսումնասիրել եւ մեկնաբանել։ Նաև ծրագիրը ուժի մեջ է մտնելու մեր նախագծով հունվարի 1-ից, այսինքն 2027 թվականի հունվարի 1-ից է մտնելու, իսկ մինչև այդ մենք կքննարկենք եւ համապատասխան աշխատանք կտանենք, որպեսզի ծրագիրը պատրաստ լինի մեկնարկի եւ սա ամբողջությամբ տեղավորվում է մեր ժողովրդագրական ռազմավարության շրջանակներում։ Մենք հիմա էլ ունենք երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովման աջակցության ծրագիրը, էլի հիպոթեկի մարման մաս ենք փոխհատուցում, նոր տուն կառուցելու կանխավճարի մաս ենք փոխհատուցում եւ տասնյակ հազարավոր ընտանիքներ օգտվել են այդ ծրագրից, բայց այս տեսակի մեր ընտանիքները շատ խոցելի վիճակում են, շատ երեխաներ ունեցող, իսկ բոլոր երեխաները մեր համար շատ կարևոր են, նրա համար նաև մտածեցինք այս ծրագիրը սկսելու մասին, որը հուսով եմ կստացվի, նաև իհարկե ձեր աջակցությամբ, ձեր մեկնաբանություններով եւ ձեր խորհուրդներով։ Այսպես կշարունակենք նաև մյուս ծրագրերի մասով, իսկ այսօր ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում։